Համացանցում լուրեր են պտտվում, որ թշնամին 3 կեսօրին է կրակել Ջերմուկի հայկական դիրքերի վրա։ Պաշտպանության նախարարությունն ուշ երեկոյան ասաց, որ 3 զոհ ունենք։ Հայաստանի վարչապետը Թվիտերում գրեց, որ նոր հարձակումը Հայաստանի անկախության, ինքնիշխանության և ժողովրդավարության վրա է։ Պարզվում է, ադրբեջանցիները հայ զինվորականներին սպանել են Հայաստանի ինքնիշխան տարածքում ինժեներական աշխատանքներ իրականացնելիս։ Ինժեներական աշխատանքները իրականացվելիս են եղել Հայաստանի տարածքում և ադրբեջանական ստորաբաժանումները, որոնք հարված են հասցրել, նույնպես գտնվել են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հայաստանի տարածքը օկուպացված է, ադրբեջանի զինված ուժերը պետք է հետ քաշվեն Հայաստանի Հանրապետության տարածքից, ասում է Փաշինյանը, պնդում, որ լուծումը կարող է լինել հայ-ադրբեջանական սահմանին միջազգային դիտորդական առաքելության տեղակայումը։ Կլինի դա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, ԵԱՀԿ-ի, թե որևէ այլ միջազգային կազմակերպության։ Իսկ Հայաստանն ըստ Փաշինյանի 3 հիմնական ռազմավարական ուղություններով պետք է շարժվի. Հայաստանի շուրջ հաստատել տևական խաղաղություն և կայունություն, կրթական բարեփոխումներ անել։ Երրորդն ըստ վարչապետի բանակում բարեփոխումներն են։ Ըստ էության աշխարհակարգը կամ եթե ժողովրդական լեզվով ասենք աշխարհը բոլորիս աչքի առաջ փլուզվում է։ Փաշինյանն ասում է, Եվրասիական տարածաշրջանում չկա մի երկիր, որը այս ցնցումների հարվածի իր բաժինը չի ստանալու, և ուրեմն մենք այս փլուզման գործընթացի մեջ պետք է լինենք կրկնակի ճկուն։ Կրկնակի ինտելեկտուալ, կրկնակի դիմադրողական, որպեսզի կարողանանք մեր երկիրը, ինչպես նախկինում ասել եմ, այս փոթորկված օվկիանոսի միջով անցկացնելով հասնենք խաղաղ նավահանգիստ։ Փաշինյանը միևնույն է, խաղաղություն է ուզում թուրք-ադրբեջանական տանդեմի հետ։ Մամուլն այսօր գրել է, որ խաղաղության համաձայնագրի սևագիր տարբերակն արդեն պատրաստ է։ Ըստ փաստ օրաթերթի, Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 6-ին Պրահայում նախատեսված Եվրամիության ոչ պաշտոնական գագաթնաժողովին հնարավոր է մասնակցի այդ սևագիրը ձեռքին։ Պրահայում նախատեսվում է Թուրքիայի նախագահ Էրդողանի և Փաշինյանի հանդիպումը։ Արփիս Քեսյան, Միլինա Պողոսյան, Հայլուր։